մեծարգո պարոն նախագահ, արգերի մասնակիցներ, ուրախ եմ պետական այցով գտնվել Բուլղարիայի Հանրապետությունում։ Խորհուրդանշական տարի է մեզ համար, ինչպես նաև նշեց մեծարգո պարոն նախագահ, մեենք նշում ենք մեր երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների 30-ամյակը։ Շնորհակալություն եմ հայտնում պարոն Ռադևին հրավերի եւ ջերմ հընկալության համար։ Երախտապարտ եմ նաև անկեղծ ու բարեկամական մտնորդում մեծ քերի փոխանակման նշանակալի հարցերի շուրջ քննարկումների եւ երկկողմ հետաքրքրություն ներկայացնող բոլոր ողորմներում մեր համագործակցության հետագա խորացման շուրջ փոխմարման համար։ Ես հիշատակեցի դիվանագիտական հարաբերությունների 30-ամյակը, սակայն պետք է անդրադարձ կատարեն մեր երկու ժողովրդերի միջև բարեկամության, եղբայրության, փոխադարձ խորը հարգանքի ու ըմբռման դարավոր ավանդույթներին։ Մենզ միավորում են ինչպես ընդհանուր արժեքները, Եմ մշակութային մտերմությունը այնպես էլ համատեղ հանուն ազատության եւ անկախության հերոսական պայքարի պատմության էջերը։ Ցանկանում եմ խորին երեղտագիտություն հայնել բուլղարական պետության եւ բուլղար ժողովրդին։ Մեր հայրենակիցներին տրամադրած ապաստանի, հոգացության, խաղաղապրելու զարգանալու եւ եմ միөмնյու ժամանակ ազգային ինքնությունն ու դիմագիծը պահպանելու հնարավորության համար։ Շնորհակալ եմ naeus հայկական մշակութային ժառանգության նկատմամբ Բուլղարական իշխանությունների հոգատար վերաբերմունքի եւ հայ համայնքին ճնարունակաբար դรามադրբող աճակցության համար։ Մեր օրը Հայաստանը եւ Բուլղարիան կապված են փոգործակցության համար անդրաժեշտ միջազգային իրավական արդյունավայտ գործիքակազմով։ Արկայն երկում հարաբերությունների առավեր խորացման համար անդրաժեշտ բոլոր ձևաչափերը եւ մեխանիզմները։ Ցանկանում եմ ցահոնակությունս հայտնել կայուն քաղաքական երկխոսության եւ երկում հարաբերություններում գրանցվող հաջողությունների առնչությամբ։ Միաժամանակ կարևորում են մեր երկու երկրների տնտեսական առևտրային եւ ներդրումային ոլորտներում արկա ներուժի արաբեր արդյունավետ օկտագոնցումը։ Բարձրեմ գնահատում եմ երկու երկրների միջև արկա համագործակցությունը, ինչպես երկող այնպես էլ բազմակող ձևաչափերում, այդ թվում Հայաստանի Հանրապետություն-Եվրոմիության գործընկերության համաթեքստում, ինչպես նաեւ Բուլղարիայի կայուն աճակցությունը այդ հարաբերությունների զարգացմանը, որի համար մենք շնորհակալ ենք։ Բուլղարիան Հայաստանի համար վստահելի գործընկեր է տարածաշրջանային փողկապակցության բարձրացման בורդում։ Բուլղարիան նաև այն բարեկամական դուռն է, որը բաց է դեպի Եվրոպա հայկական արտադրանքի արտանման համար։ Հայկական կողմը հետակերպված է երկու երկրների միավորող յենթակառուցվածքների բարելավման և զարգացման, այդ թվում նաև երկու մայրաքաղաքների միջև ուղիղ ավիահաղորդակցության հաստատման։ Այդ համատեքստում հաջորդ օրինակը ամառային ամիսներին Երևանի ցուլղարիա ծովակնյա քաղաքներ ուղիղ չվերթների իրականացումն է։ Բարձրեմ գնահատումն է բուլղարական կողմի աջակցությունը Փարսիստոց ծովձով միջազգային տրանսպորտային եւ տարածքային միջանցկի ստեղծման գործընթացին։ Մեծամար հառանգահատուկ հետաքրություն է ներկայացնում համագործակցության խորացումը բարձր տեխնոլոգիական արդյունաբերության, տրանսպորտի գյուղատնտեսության առողջապահության կառտակության, մշակույթի, սպորտաշրջության եւ բազմատիվ այլ բնագավառներում։ Գوهնակություն եմ հայտնում նաև կրթության եւ գիտության, ինչպես նաեւ մշակութի ոլորտներում համագործակցության համապատասխան ծրագրերով հաստատված միջոցառումներին՝ այդ թվում Հայաստանի ուսանողներին Բուլղարիայի Բուհերում կրթության արդյունավետ կազմակերպման համար։ Վստահ եմ, որ առաջիկայում հնարավորություն կունենանք նաև նոր ազդակ հաղորդեր եւ խորհրդարանական դիվանագիտությունը եւ տնտեսական ու գիտատեխնիկական համագործակցության հարցերով հայ-բուլղարական միջկառավարական հանդիժողումների։ Անփոփոխ՝ ոսում եմ եւս մեկ անգամ շնորհակալություն հայնել Բուլղարիայի իմ տանկային բարեկամ եւ Հերատես պետական ցորսիչ միջազգային հեղինակություն վայելող նախագահ Ռադիևին հայկական պատվիրակության ցուսաբերած ջերմ ընդունելության համար եւ վերահաստատել իմ պատրաստակամությունը որպես Հայաստանի Հանրապետության նախագահ շարունակել ջանքերը Հայաստանի եւ Բուլղարիայի միջև համագործակցության ընդլայնման ուղությամբ շնորհակալություն